Կեղով ծուր։ Խիզնա կեղի մեջ նորելու կախբուր մգելնա։ Կեղացիկ զետ աղբրի ջրեն որ կխմին, մեծով պստկով կծրին։ Թասիլ դար կիկայդ կեղեն վեր գուգուզե։ Կեղացիկ կսին, դու գնա, մեր պարեն, կնց կզի շուտ կհասնի հուկմատ։ Ազ վեր գույի պարեն կժողվին, կլացին շորիմ մեջ կկապին աղվսու վզեն, թան բիկենին որ տանե շուտ հասու հուկմթին։ Կանի մոր գնցնա պարա չկա, հուկմատ գելնա զավթիամը կճամպե էդկեղ, թե հուր է պարեն, հորին չճամպեցիք։ Կեղացիկ լե թե մեր պարեն շուտ ինք ճամպի, վիր հետ կհարցու զավթին, աղվսու հետ վիր հետ, կնց զաղվես պարա շուտ բերող էլվար կեղնի։ Զավթին գերթա խայմախամին, իտ կեղացիկ մեծով պստկով ծուրին, ազ վերգուն ուրանց շողվերին, կոբերին աղվսու վիզ որ պերե թասլի մեն է սանդուղ կարին։ Խայմախամ հրամանք գիտա, էդ կեղի վարց ու էք, մեծ ու պզդիքում էք պերե կոդա, չամիջ ու բոլոչ խարնեք իրար, դրեք արջև ուրանց, թե բոլոջ լեկերան չամչի հետ հանդետ ծուրին։ Կեղացի գիկան իմալ հրամանք էղեր էր, բոլոջ ու չամիջ կխարնին իրար, կտնին արջև ուրանց, բոլոջներ կխլվլան, կպախնին տես, դեն։ Հես կսե, կեղացիկ, աս հոտքով կերեք, անհոտք մեր ծարեն է, ինչ վաղթուզինք, կերնանք ու դինք։